Հարգելի հեռուստատեսի տողներ, եւս մեկ անգամ հիշեցնում ենք, որ Ալավերդի քաղաքում վաղ առավոտից, մասնավորապես առավոտյան ժամը 8-ից տեղի են ունենում քաղաքապետի ընտրություններ։ Ընտրական օրը հետո մոտենում եմ ավարտին, մենք շարունակում ենք մեր աշխատանքը, այս պահին գտնվում ենք 31.2 ընտրատեղամասում, որտեղ ընտրողների թիվը 1018 է, այս ժամի դրությամբ 500-ից ավելի մարդ կատարել է իր քաղաքացիական պարտքը։ Ինչպես են ընթացել ընտրությունները, կիմանանք տեղամասի ղեկավարից, բայց նախ հարց ձեզ, մի քիչ մոտեցեք, խնդրում եմ, նշում են այստեղ դիտորդները, որ երկու վստահված անձից ավել, յուրաքանչյուր թեկնածուից մեկ վստահված անձ չի կարող լինել, բայց այստեղ փաստորեն 4 վստահված անձին կան, ինչ կասեք այդ այսպես միջհատևի վերաբերյալ։ Տվյալ պահին, երբ իրենք եկել են, այստեղ եղել են 4 վստահված անձ, երկուսը եկել են ընտրության, մյուսները ներկա են եղել հիմա դրա մեջ, որևէ թերություն ես չեմ տեսնում, հետո օրենքում գրված է առնվազն մեկ, ինչ հնարավոր է նաև մեկից ավել լինեն, դա եթե տեղամասում, ընտրական տեղամասում չեն խախտում ընտրական օրենք, չեն խանգարում մեր աշխատանքին, ինչին է խանգարում, որ մարդիկ լինեն այստեղ, ոչ մի բանի չի խանգարում իմ կարծիքով։ Շատ բարի, եւ վերադառնանք արդեն ընտրություններին, վաղ առավոտից մինչ այս ժամը ինչ է տեղի ունեցել, ինչ ունենք, արդյոք ակտիվորեն են մասնակցում, այստեղ կեսից ավելին, հա, կարծես թե մասնակցել են ընտրության արդեն, մասնակցության այլ խախտումների, խնդիրների մասին ինչ կարող եք ասել։ Ասեմ, որ ընտրությունը սկսել ենք ժամը 7-ին, ընտրությունը չենք սկսել, ժամը 7-ին սկսել ենք մեր աշխատանքը, ժամը 8-ին սկսել ենք ընտրությունը, ամեն ինչ ընթացել է ընտրական օրենսգրքին համապատասխան, խախտումներ չեն եղել, ժամը 10:30-ից 11:15 այդ սահմաններում ընտրողների հոսքը բավականին մեծ է եղել, ընտրությունը ընթացել է կարգին համապատասխան, ոչ մի միջադեպ, արտառոց որևէ բան տեղի չի ունեցել, ամեն ինչ հանգիստ, խաղաղ, օրինականության սահմաններում անցնում է ընտրությունը, մարդիկ գալիս են ընտրության բարձր տրամադրությամբ, որևէ մեկը մյուսի վրա չի ճնշում ընտրական տեղամասում, մարդիկ իրենց նորմալ են զգում, աշխատանքային մթնոլորտ է այսօր, մենք աշխատում ենք ընտրությունը անցկացնել օրինականության օրենքի տարին համապատասխան։ Շատ բարի, եւ եթե ամփոփենք մեր զրույցը, ինչ կավելացնեք, ինչ եք մաղթում ընտրություններից հետո քաղաքին։ Ընտրություններից հետո մաղթում եմ, որ թող հաղթի արժանավորը, ցանկանում եմ, որ մեր քաղաքը բարգավաճի, ծաղկի, ինչքան հնարավոր է թող նորընտիր քաղաքապետը, որը եղել է տարբեր տեղամասերում հանդիպումներ է ունեցել ընտրողների հետ, հետևություններ անի դրանցից եւ աշխատի ժողովրդի համար եւ սիրվի, եւ այն հույսը ունենք, որ նորընտիր քաղաքապետը պետք է աշխատի շահել մարդկանց վստահությունը, պետք է աշխատի շատ լավ աշխատել, պետք է աշխատի քաղաքի համար, մի քիչ քաղաքը շնչի, այսպես ասեմ։ Շնորհակալ եմ ձեզ, բարի ընտրական օրվա ավարտ ենք մաղթում, եւ հարգելի հեռուստադիտողներ, ես նշեմ, որ ինչպես արդեն նշեցինք, այստեղ փաստորեն ներկայացված մից 4 վստահված անձինք, երկուսին մենք անպայման կլսենք, եւ այսպես Արթուր Աբգարյանի վստահված անձը, Ռուզաննայի Եպիսկոպոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես խնդրում եմ մի երկու խոսքով ասեք, ինչ է կարձանագրել վաղ առավոտից, արդյոք ամեն ինչ օրենքի համապատասխան ընթանում։ Ամեն ինչ օրենքին համապատասխանում, այս շատ հանգիստ է, մտնելորդը շատ հանգիստ է, շատ խաղաղ է անցնում, ժողովուրդը շատ ուրախ դրամատրության գալիս են եւ ընտրում են։ Շատ բարի, իսկ ձեր տրամադրությունը ինչպիսին է, օրը ավարտվում է, շատ եք հոգնել։ Չէ, չեմ հոգնել, բացարձակ շատ բարձր տրամադրություն ունեմ եւ չեմ հոգնել ոչ մի հետ։ Շնորհակալություն, մենք տրամադրություն։ Շատ լավ, շատ ուրախ, ամենից շատ խաղաղ է անցնում։ Շատ բարի, եւ եթե օրվա ամփոփ փաստորեն դուք երկու վստահված անձով եք այստեղ եղել, այնուամենայնիվ դա համարենք փոխարինել ենք։ Փոխարինելով եք աշխատել, շատ բարի, եւ գնահատեք օրը մինչ այս ժամը, ինչ է կատարվել, արդյոք ամեն ինչ այնպես է, ինչպես։ Ամեն ինչ շատ հանգիստ է անցել, իր հունով մարդիկ գալիս են հանգիստ ընտրում ու գնում, ոչ մի միջադեպ չի գրանցվել։ Եվ ձեր մաղթանքը նաեւ թող հաղթի արժանավորը։ Շնորհակալություն։
Հարգելի հեռուստադիտողներ, այստեղ ամասում թերևս ավարտում ենք աշխատանքը, ես հիշեցնեմ, որ արդեն Ալավերդիում ընտրողների ընդհանուր թիվը, իրենց քաղաքացիական պարտքը կատարած անձանց ընդհանուր թիվը հատում է 7000-ի սահմանը, բավականին ակտիվորեն շարունակում են մասնակցել եւ կատարել իրենց քաղաքացիական պարտքը ալավերդիներին։ Տեղեկացնեմ նաեւ, որ Ալավերդու քաղաքապետի պաշտոնի համար պայքարում են երկու թեկնածու՝ Արթուր Աբկարյան եւ Կարեն Փարեմուզյան։ Այս ժամին թերևս այսքանը, ես մնում եմ նաև հիշեցնեմ, որ Ֆորտնա Լոռու մարզային հեռուստաընկերությունը, մասնավորապես մոլորակ լրատվականը, շարունակում է աշխատել հատուկ ռեժիմով, ժամը 20-ին կլինի մոլորակի գլխավոր թողարկումը օրվա, դրանից հետո մենք անպայման պարբերաբար կտեղեկացնենք արդեն քվյաթերթիկների հաշվման աշխատանքների մասին տեղեկություններ, նաև ընտրությունների արդյունքներ, այնպես որ մնացեք մեզ հետ, աշխատելու ենք նաև գիշերը։